Սունդուկյան ցիները մայիսի 16-ին եւ 17-ին Լոնդոնի աշխարհահռչակ Գլոբուս թատրոնի բեմում էին։ Առաջին անգամներն այստեղ շատ էին։ Առաջին անգամ հայ դերասանները Շեքսպիրյան թատրոնի բեմում էին։ Շեքսպիրից հետո Ջոն Արքան առաջին անգամ ներկայացվում էր հռչակավոր Գլոբուսում։ Շեքսպիրյան ամենամյա փառատոնին 200 երկրների թատերախմբերից ընտրվել էր լավագույն 37-ը։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնն այդ թվում։ Փառատոնի կանոնների համաձայն ներկայացումը ներառյալ ընդմիջումը տևել է 2 ժամ 10 րոպե։ Թատերախմբում ընդգրկված էր 12 դերասան, չեն օգտագործվել դեկորներ, լուսային ձայնային տեխնիկա։ Փառատոնի կարևոր պայմաններ. Ամեն երկիր Շեքսպիրյան պիեսները ներկայացնում էր իր լեզվով։ Դեմի կողքը գրվում էր սինոպսիսը, ինչի մասին է տեսարանը, ոչ թե կոնկրետ տեքստը։ Բայց ես բեմից որ նայում էի անցքից հանդիսատեսին, ես չեմ հիշում, որ իրենք նայեին այդ սինոպսիսին, իրենք նայում էին բեմին ու հետո ասեցին մենք ամեն ինչ հասկացանք։ Հայ թատրոնի ելույթին անդրադարձել են անգլիական նշանավոր լրատվամիջոցներ, Ջոն Արքան գնահատելով որպես լավագույն ներկայացումներից մեկը։ Աշխարհահռչակ Գլոբուսի բեմում խաղալու մասին կերազի յուրաքանչյուր դերասան։ Շեքսպիրի հայրենիքում Շեքսպիր խաղալը որքան ցանկալի, նույնքան պատասխանատու է։ Սունդուկյանցիներն այս ելույթին բծախնդրությամբ էին պատրաստվել, նույնքան լրջորեն նրանց ընդունել էր բազմազան հանդիսատեսը։ Ընկալում է այնպիսի նուրբեր և զգայուն, որ հումորը և լրջությունը հանդիսատեսի կողմից, իր կողմից ընկալման, այսպես վարկյանական իրենք ծիծաղում էին, վարկյանի մեջ լրջանում էին, սա ուղղակի ապշեցին։ Հանդիսատեսի ընդունելությունը ոգևորել էր նաև Ջոն Արքային մարմնավորած Արմեն Մարությանին։ Ասում է, այսպիսի լավ հանդիսատես Հայաստանում էլ կա։ Ես նորից հասկացա, որ եւս մի գործող անձ կա ներկայացման մեջ, դա հանդիսատեսն է, որը կամ քեզ կտանի, կամ դու նրան միասին կգնա, կամ չեք գնա։ Այդ ճանապարհը շատ շուտ կվերջանա։ Այս դեպքում մեր ճանապարհը տևեց երկար, գեղեցիկ, ընդունելությունը հրաշալի։ Ջոն Արքայի հայաստանյան պրեմիերան կլինի հունիսի 20-ին։ Ներկայացումն ընդգրկվելու է թատրոնի խաղացանկում։ Լուսինե Ղարիբյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։